Բնակելի թաղամասերի մեծ մասում ապաստարաններ ուղղակի չկան Արմլուրը քաղաքացիների շրջանում հարցում անցկացրեց եւ հետաքրքրվեց անհրաժեշտության դեպքում որտեղ են պատսպարվելու պարզվեց նրանց մեծ մասը տեղյակ չէ թե անհրաժեշտության դեպքում ուր պետք է գնան եւ որ ապաստարաններից պետք է օգտվեն Նկուղ ու միան նշանակ ունի ու նորմալ վիճակում է Չգիտեմ Չունենք Մենք սեփական տուն ունենք մեզի պատվալ ունենք Կարան քիչնեք ընդեղ։ Ես էլ ստեղս կգնամ։ Մեր մոտ ոնց որ նկուղ չկա, ճիշտն ասած չգիտեմ, այստեղ չենք ապրում։ Չէ, մենք հատուկ տեղ ունենք մեր շենքը, նման իրավիճակների համար այնտեղ կտակնվենք։ Չգիտեմ, մենք երեք հետ էինք զրուցում ու չգիտենք ինչ ենք անելու այդ դեպքում։ Չէ, ինչ որ դեն բան չեմ հիշում ես։ Նման բան չի եղել։ Իսկ այդ դեպքում որտեղ պետք է թաքնվեք Աստված մի առասցե, եթե ինչ որ Չեմ էլ մտածել այդ ուղղությամբ։ Նկատի ունեմ ձեր շենքը ունի նկուղ թաքստոց։ Կա, նկուղ կա, բայց դա թաքստոց չէ։ Ամեն նկուղ չի որ կարելի օգտագործել։ Ինչ վիճակում են։ Օգտագործել են նկուղները, որոնք շենքից դուրս մուտք ունեն։ Պարզ չէ՞ ինչի համար։ Շենքը որ քանդի դու կմնաս նկուղի մեջ։ Այսինքն նկուղները պետք է պահկվեն, հա, լյուբոյ պատերազմում կա նկուղներ։ Իսկ նորմալ վիճակում է գտնվում։ Այո։ Դա մի քիչ կեղտոտ է, բայց դե կարելի է մեջ մտնել, ապրել, բան անել։ Շատ է կեղտոտ է։ Ու բաներ կան։ Շենք կա, որ տակը ջուր է, այդ կանալիզացիայի ջրեր մրել հապնել, սա պետք է սարքվել։ Պատվալում։ Մենք թաքստոց չունենք։ Մեզ անցած պատերազմի ժամանակ առաջարկեցին պատվալում բնակելի շենքի, բայց այնտեղ սարսափելի վիճակ է։ Տրուբաներ, սանտեխնիկա, դաժե կատուն չի կարա այդ տրուբաների առանքով անցնի։ Մենք էլ ենք մտածում, ինչ կարող ենք անել։ Ոչ, չեն իրազեկել։ Իսկ շենք ունեն։ Շենքը նկուղ ունի։ Այո։ Իսկ ինչ վիճակում է։ Չասած չգիտեմ։ Ճիշտ ասած դեռ չէ։ Իսկ շենքը նկուղ ունի։ Նորմալ վիճակ։ Այո, այո, ավտոտնակել ունենք, նկուղել ունենք։ Նույն առաջի առանց տեղեկացնելու արդեն ոնց որ մենք ուժերով պատրաստվում ենք։ Իսկ նկուղ ինչ վիճակում է։ Ոչ այնքան, 5 հարկանի բնակելի շենք է, բայց եթե ստիպված լինենք, եթե ուրիշ պատսպարվելու տեղ չլինի, դե մեր կողքերում, մեր մոտակայքում աջապնյակում ենք, ուրիշ տեղ չունենք պատսպարվելու։ Բայց այնտեղ եթե 20 հոգի հավաքվեն, արդեն շնչայղս կլինենք։ Իսկ մաքուր է։ Չէ։ Եթե Աստված մի արած է, տենց ստիպված լինենք, արդեն դրանով անայում։ Բայց հիմա այս պահին սկսել ենք ոնց որ մենք մեր ուժերով, որ գիտենք, եթե անհրաժեշտություն լինի, բնակիչները մենք մեր ուժերով սկսել ենք մաքրելը։ Հա, ճիշտ ասած չեն տեղեկացրել, ոչ բան չեն ասել։ Այսինքն տարբերակ չունենք։ Չէ, տարբեր մեր շենքը չունի նկուղ։ Չունի նկուղ, այդպեսի տարբերակ չկա, ոչ բան չեն ասել։ Դե դրա համար պետք է չի ասել, որտեղ պետք է թաքնվենք, հասկացողը թաքնվի, չհասկացողն էլ ինչ ասեմ։ Իսկ դուք որտեղ պետք է թաքնվեք։ Այստեղ ունեմ թաքնվելու։ Իմ սեփական ապաստարանը։ Ձեր շենքում նկուղ կա, նկուղը նորմալ։ Շենքում նկուղ չկա, գոյություն չունի։ Չի եղել։ Այս շենքերում չեն, ավիշտ չեն լինում նկուղներ։ Չէ, այդպեսի բան չի եղել, ես տանն եմ լինում միշտ երեխաների հետ, բայց այդպեսի բան չի եղել։ Իսկ որտեղ պետք է թաքնվեք, ունի ձեր շենքը նկուղ, նորմալ վիճակում է գտնվում, թե ոչ, թաքստոցած մենք տեղափոխվել ենք նոր բնակարան հյուսիսային պողոտայում, այնտեղ ավտոկայանա տեղի կա, հա, ուրիշ այնտեղ չգիտեմ, կա նկուղ այնտեղ թաքնվելու, տեղյակ չեմ ճիշտ ասած, նույնիսկ այնտեղ մենք տեղ չունենք դեռ մեքենայի։ Չէ, չէ։ Իսկ ձեր բնակելի շենքում կա նկուղ, որ կա, հա։ Իսկ ինչ վիճակում է գտնվում։ Տեղյակ չեմ, փակ է։ Ոչ։ Իսկ ձեր բնակելի շենքն ունի նկուղ։ Տեղյակ է։ Մենք ունենք։ Կարթացի, որ թաքստոքսներն են այնտեղ, հա, բայց հատուկ չէ։ Իսկ ձեր բնակելի շենքում կա նկուղ, նորմալ վիճակում գտնվում է։ Չեմ կարծում, ճիշտ ասած չեմ տեսել։ Չէ, երևի թե։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։
Ով պետք է զգուշացնենք, կամ որտեղ կա Երևանում թաքստոց, չէ՞։ Ձեր բնակելի շենքում նկուղ կա, որտեղ նա որ կլինի թաքնվել։ Չեմ կարծում, չէ։ Էս այս շենքն է, չկա, ռեստորան ալ լրի։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։